Բայց լույս մեզ շատ սիրելի հերոսադիտողներին, ամառը արդեն իր լիազորությունների մեջ է մտել եւ Գարնան փոխանցած էստաֆետը վերցրել է, բույսեր ավելի գեղեցկացել, ծառերը ծաղկել, կանաչել եւ այսօր մենք խոսելու ենք բույսերից եւ կարծում ենք բավական հետաքրքիր ինֆորմացիա կտանք բույսերի գործունեության, կյանքի, պրակտիկայի, կարիերայի, ամեն ինչ կապված է բույսերի հետ, կարծում եմ հետաքրքիր։ Ես նույնպես միանում եմ Էդգարի խոսքերին եւ ասում բարի լույս եւ բարի առավոտ, եթերում Վատսենյակն է։ Մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում եւ հետաքրքիր նյութեր ենք այսօր փորձելու մատուցել ձեզ, ինչպես Էդգարը նշեց, բույսերի հետաքրքիր բույսերի մասին ենք այսօր շատ զրուցելու եւ այսպիսի մի թվային բաշխում կա, որ մեզ շրջապատող բուսական աշխարհը կազմված է բույսերի ավելի քան 275,000 տեսակից, որոնք իր մեջ իհարկե ներառում են ծառեր, բույսեր, թփեր, թփուտներ, մացառներ, լիաններ, էպիֆիտներ եւ այլ կենսաձևերով։ Բույսերի ամենակարևոր տարբերությունը կենդանի օրգանիզմներից կայանում է նրանում, որ նրանք ավտոտրոֆ են, այսինքն նրանց աճման, զարգացման համար այն նյութերը, որ պահանջվում են, նրանք իրենք են սինթեզում։ Բույսերի պաշարային սննդանյութը օսլանը, որը պահպանվում է քլորոպլաստում։ Բույսերի ծագումը ստերևույթին կապված է սիլուրի դարաշրջանի հետ, երբ խոտային ջրի մուրները մակընթացություն տեղադրության գոտում աստիճանաբար հարմարվել են ցամաքային կյանքի պայմաններին։ Առաջին ցամաքային բույսերը մերկաբույսային կամ պրոպտերիդոֆիտները, տերևները եւ տարբերակված արմատներ չեն ունեցել, ասում են, որ Դևոնի դարաշրջանում արդեն առաջացել են արմատներ եւ անոթների սաղմեր ունեցող բույսեր։ Իսկ դարաշրջանի վերջին հայտ են եկել սեմնաբույսերը։ Քարածխի դարաշրջանում նրանք աստիճանաբար տարածվել, իսկ մեզոզոյան դարաշրջանում արդեն իշխել են ցամաքի վրա։ Տրիաս եւ յուրայի դարաշրջանում որոշ մերկասեր բույսեր աստիճանաբար ձեռք են բերել ծաղկող բույսերին բնորոշ բոլոր կարևոր հատկանիշները՝ սեմնարան, սպի, կրկնակի բեղնավորում եւ այլն, իսկ ավելի ժերափոխվել են ասեղնատերևների հետ միասին բուսական աշխարհի գերիշող խմբի։ Իհարկե սա ոչ գիտնականների, Արփինե ջան, սուբյեկտիվ կարծիքն է, սա կարծում եմ Դարվինի առաջխաշած տեսակետն է, այն իրականում շատ արագ է ստեղծել այս ամենը, բույսերը Աստված է ստեղծել, ինչպես մարդուն, այնպես էլ բույսերը։ Դարվինը միշտ շատը չգիտեն, նա թանգարանում պահպանվում էր, կյանքի վերջում նա ասել է, ես մի հիմարություն ասացի, այն ժամանակ երիտասարդ էի, շատերը հավատացին, բայց ցավոք որ ես հիմա զղջում եմ, ինձ ոչ ոք չի հավատում։ Ամեն դեպքում գիտնականների որոշ վարկածներով սա այսպես է, իրականում բույսը դժվար թե երկար դարաշրջաններ հասնել, որպեսզի ձևավորի բույսը, բույսը իրականում։ Լավ, այս տեսակետն էլ պատկանում էր Էդգարին, իսկ այժմ մենք շարժվում ենք առաջ, դիտենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում ենք թաղավար, գնացինք։ Ինչպես կարող է մարդ ապրել առանց բնության, առանց գեղեցիկ այդ կանաչ գույնի, դա ասում են կանաչը հանգստացնում է, չէ՞, հանգստացնող գույներից մեկն է։ Այո, հոգեբանական էֆեկտ ունի կանաչն իր մեջ։ Անշուշտ, մենք չենք կարող ապրել առանց բնության, հաճախ հենց ասֆալտից, քարեղեն շենքերից ուզում ենք խուսափել եւ գնալ բնության գիրկը, որովհետեւ իսկապես դա ամենահրաշալի վայրերից մեկն է դիեզերքի մեջ եւ բույսերը մեծ դեր են կատարում երկրի կյանքի վրա, այո, նրանք իրենց գեղեցիկ ազդեցություն ունեն երկրի պահպանման համար եւ իրակյանքի պահպանման համար։ Միայն նրանք են ջրի մուրների եւ լուսասինթեզող բակտերիաների հետ միասին ընդունակ կլանել արևի էներգիան եւ սինթեզել օրգանական նյութեր, որոնք անհրաժեշտ են եւ իրենց եւ օրգանիզմների ճնշող մեծամասնության համար, այլ թե նաեւ իհարկե մարդկանց համար։ Լուսասինթեզի շնորհիվ ծագել եւ պահպանվում է երկրի վրա ազատ թթվածնի ամբողջ ցանգվածը։ Տարբեր նյութերի կենսաբանական օքսիդացման հաշվին օրգանիզմները ռեալ ինքնասունները ստանում են կյանքի համար անհրաժեշտ էներգիա։ Որպես օրգանական նյութերի առաջնային կողողներ, բույսերը որոշիչ օղակ են երկրի վրա բնակվող տարասուն օրգանիզմների սնուցման բոլոր շղթաներում։ Բույսերը կարևոր նշանակություն ունեն հողա եւ տորֆագոյացման շարժընթացում։ Նրանց մեռած մնացորդներից են առաջացել տորֆի գորշ, ածխածնի եւ քարածխի հանքավայրեր։ Վերջո, որտեղից է այդքան մեծ անհրաժեշտ տարածվածությունը, եթե ոչ հենց այդ բույսերից։ Այո, հրաշագործ բույսերից։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, նշեցինք, որ կան բույսերի, այսպես ասած, 275,000 տեսակ, սակայն դրանցից մարդու համար ավելի օգտակար եւ այն, որը որ մարդ օգտագործում է, ծաղկավոր բույսերն են, որոնք եւ երկարատև ճանապարհից հետո ստացվել է մշակաբույսերի բազմաթիվ սորտեր, որոնցից որ եւ մենք սնվում ենք եւ կարողանում ենք ապրել։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, բույսերը նաեւ իրենց ազդեցություն են թողել մայրցամաքների վրա, յուրաքանչյուր մայր ցամաք ունի իր յուրօրինակ բուսային տեսակը եւ դրանից հետեւելով բույսեր կան, որ տիպիկ են միայն տվյալ մայրցամաքին եւ այդ պիսով երկրի լանդշաֆտը ձևավորվել է իոքոտ բույսերի։
Այնպես որ մեր երկրում նույնպես կան այնպիսի բույսեր, որոնք միայն բնորոշ են մեր երկրին։ Այո, հակարծում նույնպես է տարքիրը։ Մոլորակի վրա բուսականության բաշխում պայմանավորված է հիմնականում հողակլիմայական պայմաններով և կախված է աշխարհագրական ու վերընթաց գոտիականությունից, որոնց հերթափոխությունը տեղի ունենում հասարակածից դեպի վերներ և լեռների ստորոտից դեպի բարձունքներ։ Շատ աշխարհագրական գոտիներ ավանդաբար անվանում են ըստ գերակայող բուսականության տիպերի, օրինակ անտարային գոտի, տափաստանային գոտի, սավանային գոտի և այլն։ Իրենց հերթին բուսականության տիպերը որոշվում են աշխարհագրական գոտիներին համապատասխան, օրինակ տունդրային բուսականություն, կիսաանապատային ու անապատային բուսականություն և այլն։ Այո, եւ դուք գիտեր, որ բուսականություն… Այո, գիտեի։ Բուսականությունը լինում է մարդու կողմից ստեղծված և բնական ճանապարով, և դրանք մարդու կողմից ստեղծված բույսերը, որոնք մարդը իր ազդեցությունն է ունեցել, դա կոչվում է բնական և բնածին, որ մարդը ներգործություն չի ունեցել, իսկ այն տեսակները, որոնց աճման, զարգացման համար մարդը աշխատանք է կատարել, դրանք կոչվում են մարդածին կամ մարդահարույց։ Բուսականության կառուցվածքի փոփոխությունը վերափոխում է, այսպես ասած, կարևոր նշանակություն ունի ոչ միայն հումքային և տեխնիկական օգտակար բույսերի բերքատվության, այլև շրջակա միջավայրի վրա բարերար ազդեցության մասին, որը որ քիչ առաջ մենք նույնպես նշեցինք, և այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, բուսականությունը որպես գործոն սանիտարահիգիենիային բարենպաստ ազդեցություն ունի մարդու վրա, այն բարելավում է տեղական կլիման, կասեցնում է հողի էրոզիան, կարգավորում է գետի հոսանքը, որով կանխվում են ջրհեղեղները, և այլ բնական աղետներ, ուստի այս ամենից հետևելով մենք եւս մեկ անգամ գիտակցում ենք, որ բուսականությունը, բուսական աշխարհը շատ կարևոր է հենց առաջին հերթին մարդու համար, և մեզ ինչ է մնում, մեզ մնում է, որ յուրաքանչյուր պարագայում փորձենք պահպանել մեր բնությունը, բուսականությունը։ Եվ այսպիսով հարգելիներս, շարժվում ենք առաջ և վարսահարդարական տեսահոլովակ պետք է դիտենք։ Վերադարձանք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, և կրկին ու կրկին ասում ենք բարելույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունամարզայինին։ Յուրաքանչյուր աշխատանքային օր միանում եք Ֆորտունամարզայինին, և բաց սենյակը ձեզ միշտ ասում է բարելույս և բարի առավոտ։ Իսկ այժմ այս բաժնում հարգելիներս, շարունակում ենք բույսերի հետ կապված հետաքրքիր թեմաներ, և ինձ թվում է քչերը գիտեն, որ բույսերն ունեն հանգստի շրջան։ Էդգար, գիտեիր, որ բույսերն ունեն հանգստի շրջան։ Ոչ, գիտեի, դա ինձ համար բացահայտում էր այսօր։ Հանգստի շրջան ասվածը, ինչպես Էդգարը, շատերս կարող ենք այսպես չիմանալ, բայց որ ես ասեմ այդ հանգստի շրջանը որն է, մենք բոլորս ենք, որ այո, ոչ, երբ որ ձմռանը բույսերը անցնում են հողի տակ, դա համարվում է նրանց հանգստյան շրջանը։ Այո, ածակուրդ են գնում բույսերները մարդկանց նման, և այսպիսով այդ հանգստի շրջանը համարվում է այն դեպքում, երբ որ բույսերի նյութափոխանակությունը խիստ նվազում է, նրանց աճը գրեթե դադարեցվում է, դա բնակլիմայական պայմաններից է կախված, շատ ժամանակ սառնամանիքների ժամանակ է այդ հանգստի շրջանը լինում, մեզ մոտ սառնամանիքի ժամանակ, երբ որ ձմռանն են բույսերն անցնում հանգստի շրջան, անապատային բույսերը հանգստի շրջան անցնում են ամռանը, և չափավոր կլիմայի պայմաններում բույսերի մեծ մասը հենց անցնում է այդ հանգստի շրջանին, և բույսը կարող է և ամբողջությամբ անցնել հանգստի շրջանին, և մասամբ, ասենք կարող է նրա ուղակի տերևները անցնել, կախված հավանաբար ցրտի, այո, ցրտի աստիճանից կարող է լինել, և բնականաբար անապատային շրջաններում էլ տաքությունից։ Կան, ինչպես միշտ գիտնականները, հա, այսպես փորձել են խառնվել բնության այդ գործոններին, և կան արհեստական տարբերակներ, թե ինչպես կարելի է բույսին հանգստյան շրջան ուղարկել արհեստական տարբերակով, և ինչպես արհեստական տարբերակով նրան շուտ հանգստյան շրջանից վերադարձնել կյանք։ Այո, և այստեղ գործում է այդ արհեստականությունը, հա, որ անգամ բույսերի մոտ նրանք փորձել են ներմուծել այդ արհեստականությունը։ Եվ այսպիսով բույսը անհրաժեշտության դեպքում, ինչպես նշեցին, կարող են վերակենդանացնել, և այս շրջանը, որը որ ձեզ բացատրեցին, նյութափոխանակության խախտումը, աճի դադարեցումը հենց կոչվում է բույսի հանգստյան շրջան։ Շատ է տարքիր կարծում հանգստի հետ կապված, իսկ դու գիտեիր արդյոք, որ բույսերը լաց են լինում, լաց են։ Ես դա միշտ ինձ սովորեցրել են մանուկասակում տատիկս և պապիկս խաղողի, հա, ճյուղերի վրա, երբ որ այդտեղ ջուր էր գալիս, իրենք ասում էին լացում է։
Այո, եւ վերջ-վերջո հաճախ լսած կլինենք լացող ուռենու մասին, բայց այս դեպքում պետք է խոսենք բույսերի լացի մասին։ Բույսերն այսպես կոչված լացը ջրի եւ նրա մեջ լուծված նյութերի արտազատումն է բույսերի ցողունից, երբ այն վնասվում է։ Անջատող հեղուկը կոչվում է լացի հյութ, այն երիտասարդ բույսերի ցողունների առատությամբ արտազատում է գարնան ամիսներին արմատների ակտիվ գործունեության եւ հողում ջրի առատության պայմաններում։ Խոտաբույսերի լացը կարող է տեղի ունենալ ամբողջ վեգետացիայի շրջանում, բույսերի լացը ցերեկն ավելի ուժեղ է, քան գիշերը։ Բույսերի լացի հյութի քիմիական կազմում հայտնաբերել են ամինաթթուններ, ферментներ, շաքարներ, սպիտակուցներ, հանքային նյութեր, բույսերի սնման կարգավորիչներ, այսինքն լացի միջոցով ինչեր է ասես որ չեն տալիս այդ թեղ բույս։ Իրենց կյանքից է այսպես ասած գնում։ Այո, դրա համար պետք է մենք, քանի որ ինձ ասացիր խորտներ, լսենք, ես արդեն ինձ պարտավորված եմ զգում խորտներ տալ այսօր, դրա համար պետք է մենք ուշադիր լինենք մեր շրջապատող մարդկանց, որպեսզի նրանց մոտ այդպիսի լացի երևույթներ հաճախ չլինեն, հատկապես մեր հետ կապված, մենք պատճառը չհանդիսանանք, որովհետև ինչեր ասես, որ նա դուրս չգա շաքար եւ ինչեր։ Այո, եւ ферментներ կարող են դուրս գալ, դրա համար պետք է ավելի ուշադիր լինենք եւ կարծում եմ դա բումերանգի պես բան է, հաջորդ անգամ նրանք հետ նմանատիպ վերաբերվում մեր նկատմամբ կունենան։ Ահա, տեսնում եք արգելի հարուստադիտողներ, անգամ մենք բույսերից ենք սովորում, թե շփումը ինչպես կարելի է ճիշտ կազմակերպել հենց մարդկանց միջև։ Մնում ենք Ֆորտունա Մարզայինի հետ, քանի որ հաջորդ բաժնում ձեզ ենք ներկայացնելու բույսերի հիվանդությունները, իսկ այս բաժնում տեսանյութ մեր գործընկերուհի Անիի կողմից։ Մեր գործընկերուհի Գայանեն արդեն իսկ միացել է մեզ, արգելի հեռուստադիտողներ, եւ ինչպես ձեզ, այնպես էլ Գայանային ասում ենք բարի լույս։ Բարի լույս Գայանե ջան։ Բարի լույս, սիրով ասում եմ բոլոր բոլորիդ։ Չենք հարցնում ինչպես է տրամադրությունը, քանզի գիտենք որ Գայանը իր տրամադրությունը երջանկությունը եւ ուրախությունը։ Այո, լավ է, չէ՞ Գայանե։ Բույսեր կան, որ երջանկություն են բերում, դու ձեր տան այդպիսի բույսեր պահում ես։ Ես չեմ պահում, բայց մայրիկս շատ է սիրում խնամել, պահում է։ Ահա։ Եվ շատ են այնտեղ բուսական, վեճերը քիչ են մի քիչ լինում, որտեղ բուսական աշխարհը շատ է։ Դե որտեղ ես էլ եմ լինում, կարծեմ շատ քիչ է վեճեր լինում։ Եվ այսօր դու ինչ հետաքրքիր նյութով ես հարստացնելու այսօրվա մեջ եթերաժամը։ Քանի որ մենք դուք ավելի ճիշտ խոսեցիք բուսականությունից, ես կցանկանայի մի փոքր տեղափոխվել հայկական բուսականության տարածք, աշխարհ, եւ պետք է նշվի, որ բուսականությունը եւ առհասարակ բնությունը ոչ միայն էսթետիկական հաճույք է մեզ պատճառում, այլ այնքան մեզ կյանքին անհրաժեշտ թթվածնի աղբյուրն է հանդիսանում, եւ դրա համար ինչ խոսք պետք է կրկին անգամ նշվի, որ չպետք է փչացնել բնությունը, ոչ մի վնաս չի կարելի հասցնել, քանի որ այն չոր հաշվով աշխատում է մեր սկոկտին։ Այո, իհարկե, անպայման։ Իսկ ինչ վերաբերում է այդ բույսերի պահպանմանը եւ նաեւ ցավոք անհետացման եսրին կանգնած լինելը, այդ հարցերով իհարկե զբաղվում է կարմիր գիրքը եւ իհարկե իսկ ոչ մենք ընդհանուր հարցում, այլ բուսական աշխարհի հարցում։ Իհարկե, իհարկե, նամանավանդ կան տեսակներ, որոնք համարվում են նաեւ էնդեմիկ տեսակներ, որոնք բնորոշ են միայն մեր տարածաշրջանին, եւ հատկապես հենց այդ բուսական թե կենդանական եւ բուսական եւ կենդանական աշխարհը կարծում եմ, որ ինչ խոսք պետք է անպայման, այո, պաշտպանության եւ հսկողության մեջ մնա, եւ նաեւ կարմիր գիրքը զբաղվում մե բնակչությանը կրկին անգամ ամեն անգամ իրազեկելու այդ խնդրով։ Ես կարծում եմ, որ դուք էլ շատ սիրում եք Աքսել Բակունցի ալպիական մանուշակը, սակայն մենք այսօր կխոսենք հենց ծաղկի մասին, ալպիական մանուշակից։ Կարծում եմ, որ շատ գեղեցիկ բույս է եւ շատ նուրբ գույն ունի եւ շատ նուրբ տեսք ունի, եւ ասեմ, որ նրա արմատները սրտաձև են, դա գուցե եւ նաեւ իր ազդեցության մասին է խոսում, այո, եւ դու նշեցիր Էդգար, որ կան բույսեր, որոնք իսկապես շատ մեծ սեր են բերում այն տարածք, որտեղ որ իրենք գտնվում են, դրական աուրա է երևի ստեղծում։ Այո, իհարկե, իսկ ալպիական մանուշակը պաստորեն իր մեջ ասում են, որ ունի էներգիան, վատ էներգիան փակող, սահմանափակող ինչ-որ հատկություն, եւ այն մարդիկ, ովքեր որ շատ զգայուն են եւ շատ փոփոխական բնավորություն ունեն, շրջապատին միշտ ինչ-որ շրջապատի հետ թյուրիմացությունների կամ խնդիրների առանցքում են։ Պրոբլեմատիկ է։ Այո, հանդես գալիս, պրոբլեմատիկ են։ Այ
այդպիսի մարդկանց խորհուրդ է տրվում, որպեսզի տանը ալպիական մանուշակներ պահեն եւ այդ վատ էներգիան հաստատ այդ եթե ճիշտ է մանուշակներ այդերից Այսպեսի մի հարց է, եթե նա գտնվում է ոչնչացման եսրին և գրանցված է կարմիր գրքում, հենց օրինակ Հայաստանում էլ այնքան տարածված է, որ կարող ենք մենք տանը Դա ոչ թե հենց այն բնական, հենց Տավուշի մարզում ստորին լեռներում են ասում, որ միայն հանդիպում է այդ տարածքում աճող էնդեմիկ տեսակի մասին է, այլ նաև կան, չէ՞, առհասարակ սովորական մանուշակների մասին։ Նրանց աճեցնում են նաև, հենց դա պահպանման մեթոդն է, կարծում եմ, որ աճեցնում են եւ դա մեզ թույլ է տալիս, որպեսզի մենք նույնպես կարողանանք նրանց ներկայությունը ապահովել նաեւ մեր տներում։ Ասեմ, որ շատ են ասում, որ ալպիական մանուշակը շատ դժվար կրկին փոփոխական ինչ որ հատկություններ ունի, սակայն նրան պահելը եւ նրա ցանկությունները բավարարելը շատ դյուրին է։ Այս դեպքում ես ԿՄՀ կրոջ հետ կարելի է համատել, այո։ Այո։ Եվ կարծում եմ, որ Աքսել Փակունցի իսկապես այդ հանճարը, որը պատկերների խճանկարի մեծ վարպետ էր հանդիսանում, նույնպես կարողացել է մեզ մեր մեջ սեր արթնացնել այս գեղեցիկ ծաղկի նկատմամբ, որը գտնվում է կարմիր գրքում ցավոք և որը պահպանության, խնամքի և ուշադրության կարիք ունի։ Շնորհակալություն ենք հայտնում Գայանեկի հետաքրքիր նյութի համար, իսկ մենք հարգելիները շարժվում ենք առաջ և գեղեցիկ երաժշտական կատարում պետք է դիտենք։ Սիրելի հեռուստատողներ, մենք շարունակում ենք մեր ընթացքը բույսերի հետ կապված, ցավոք սրտի ինչպես մարդիկ, այնպես էլ բույսերը կարող են հիվանդանալ, այո, նրանք կենդանի օրգանիզմներ են եւ նրանք նույնպես ունեն հիվանդություններ եւ ասում են, որ նրանց հիվանդությունները հասնում են մոտ 30,000-ի։ Բույսերի հիվանդությունները բուսական օրգանիզմների կոինսագործունության զանազան խանգարումներ են եւ բնորոշվում են բույսի արտաքին տեսքի նյութապահպանական հաղթումներով։ Հիվանդություններից նվազում է բույսի բերքատվությունը, վատանում է բերքի որակը, բույսը վաղաժամ մահանում է։ Հայտնի է բույսերի մոտ 30,000 հիվանդություն, ինչպես նշեցի, ըստ առաջացման պատճառների բույսերի հիվանդությունները լինում են ոչ վարակիչ և վարակիչ։ Բույսերի ոչ վարակիչ հիվանդություններն առաջանում են հիմնականում միջավայրի անբարենպաստ պայմանների հետևանքով, ենթադրենք կարող է հանքային նյութերից լինել, հատկապես կարող են քիմիական գործարանների շրջակայքում այդպիսի խնդիրներ առաջանալ, հերբիցիդների մնացորդները, իոնացնող ճառագայթումները եւ այլն։ Բույսերի վրա առաջանում են այրվածքներ, առանձին օրգանների ձևափոխումներ, չորացումներ եւ փոփոխություններ։ Դեֆորմացիա է, դեգրադացիա է ենթարկվում եւ ինչպես նշեցիք, կան նաեւ վարակիչ հիվանդություններ բույսերի համար նախատեսված եւ այդ վարակիչ հիվանդությունները ախտածին հոնրենների, վիրուսների եւ սնկերի հետեւանքով է, որ դառնում է վարակիչ, կարող է այդ հիվանդությունը փոխանցվել օդի, ջրի, հողի, ամարտկանց միջատների, մանրենների միջոցով եւ այսպիսով բույսերի վարակիչ հիվանդություններից են հացահատիկի ժանգը, մրիկը, կարտոֆիլի ֆոտոֆտորան, վիրուսային հիվանդությունները, պալարների փտումները, ծխախոտի իսկական եւ կեղծ ալրացողները, բանջարաբոստանային բույսերի թարամումը եւ այլն։ Բույսերի հիվանդությունների դեմ իհարկե պայքարում են, այնպես ինչպես մարդկային հիվանդությունների դեմ են պայքարում եւ փորձում են գտնել այն հնարավորը, որ փրկեն, նույնն էլ կատարվում է բույսերի հետ եւ մի քանի տարբերակ կա, այդ հիվանդություններից փրկելու եւ առաջինը ագրոտեխնիկականն է, որը բույսերի աճման եւ զարգացման համար առավել բարենպաստ պայմաններ է ստեղծում, ավելի դիմացկուն սորտեր է մշակում, այդ տիպից ավելի դիմացկունն են մշակում։ Երկրորդ տարբերակը քիմիականն է, սերմերի քիմիական ախտահանումներ են տեղի ունենում, սրսկումներ։ Երրորդ տարբերակը ֆիզիկամեխանիկականն է, որի միջոցով փոշոտումներ են իրականացնում բույսերի միջոցով եւ այդպիսով փորձում են փրկել տվյալ բույսի կյանքը։ Հիվանդությունների հարուցիչները մի երկրից մյուսը փոխանցելու համար, այսպես ասված, կա բույսերի համար նախատեսված կարանտին, որի մասին էլ Էդգարը կներկայացնի, թե որն է այդ կարանտինը եւ ինչու՞մն է կայանում նրա գործունեությունը։ Այո, բույսերի կարանտինը բույսերի պաշտպանության պետական միջոցառումների համակարգ է, որը իրականացվում է բույսերի համար վնասական օրգանիզմների, վնասատուների, ախտածին մարմինների թափանցումն ու տարածումը կանխելու, դրանց վարակի օջախները հայտնաբերելու, մեկուսացնելու եւ վերացնելու նպատակով։ Այո, ինչպես շատ հիվանդություններ մարդիկ, չէ, նրանք վերկուսացնում են, որպես չտարածվի, նույնը
բույսերի դեպքում կարող է տարածվել եւ այս դեպքում կարծես նրանց մեկուսացնում են որպեսի արտաքին ավելի վտանգավոր բաներ նրան չհանդիպեն։ Բույսերի հիվանդություններն ու վնասատուները տարեկան ոչնչացում են աշխարհի մշակաբույսերի հնարավոր բերքի 20-ից 25%-ը, ահա թե կարող է 1/4-ը վնասել այո այդ հիվանդությունների պատճառով։ Իդեպ կարանտին բառը առաջացել է լատիներեն 40 օր արտահայտությունից եւ առաջին անգամ օգտագործվել է Իտալիայում 14-րդ դարում, այն ժամանակ այն երկրներից որտեղից հնարավոր էր որպեսի ժանտաղ դգա, այդ դեպքում 14-րդ դարում Իտալիայում 40 օր այդ նավերի մուտքը արգելվեց Իտալիա, որպեսի իրենց հետ չբերեն ժանտախտը։ Այո, եւ չենք մոռանում նաեւ մարդու գործոնը, հարգելի հեռուստադիտողներ, ըստ իս մարդը հա կարող է այն հիմնական տեսակը լինել, որը կարող է ոչնչացնել բույսերին, եւ մենք յուրաքանչյուրս մենք մեր մարդ տեսակով պետք է փորձենք ընդհակառակը պահել եւ պահպանել մեր բույսերին, մեր շրջակա միջավայրը։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտական կատարում Ֆորտունայի եթերում։ Սիրելի հեռուստատողներ, շարունակում ենք մեր եթերը եւ այս բաժնում կարծում շատ հետաքրքիր, համենայնպես ինձ հետաքրքրեց, կարծում շատ հետաքրքիր բույսերի մասին պետք է զրուցենք, բայց ամեն դեպքում եթե ձեր բարեկամը որ շատ հետաքրքրվում է բույսերով, այս պայնա չի կարող դել, դու կարող ես ասել գնա եւ համացանցում կարող ես մեր YouTube-յան դիտույթում նայել հաղորդումը, այն հասցեագրված է այսպես Fortuna 1 TV, այո, Fortuna 1 TV YouTube-յան մեր կայքն է, Fortuna TV.am-ը նաեւ երևում է էկրանի ձախ կողմում, վերևում դա մեր կայք edge-ն է։ Եվ այժմ պետք է մենք խոսենք, ինչպես նշեց, շատ հետաքրքիր թեմա է, այսպես ասած ագրեսիվ բույսերից, ովքեր կարող են սպանել, վտանգավոր բույսերից կարող են նրանք այո կենթանին վերցնել իրենց մեջ միջատների եւ նրանց սպանել։ Այո, 3, հա, որոշել ենք ձեզ ներկայացնել 3 այդ վտանգավոր բույսերի մասին եւ այսպեսով առաջինը Վեներա ճանճբռնիչն է, աշխարհում գոյություն ունեն 7 մսակեր բույսեր, որոնցից մեկն էլ հենց Վեներա ճանճբռնիչն է, նա ուտում է, սպանում է միջատներին եւ սարդերին, այս բույրի հրապուրանքը քաղցր նեկտարն է։ Այսինքն նա իր մեջ պարունակում է քաղցր նեկտար, որն էլ որ միջատները կամ սարդերը փորձում են, անմիջապես դառնում են տվյալ բույսի զոհը, նա իր վրա ունի մազիկներ, այսպես ասած, եւ եթե միջատը կամ սարդը տվյալ կենթանին անգամ կպնի մի վարկյանի ընթացքում այդ մազիկներից որևիցե մեկին, այդ մազիկները անմիջապես փակվում են, զոհը, այսպես ասած, ընկնում է բանտի մեջ եւ անմիջապես սպանում է եւ փախուստն էլ անհավանական է այդտեղից փախուստը, հետո զոհը դանդաղորեն այրվում է եւ օգտակար այդ բաղադրիչները, ինչ որ պետք է Վեներա ճանճբռնիչին, նա ուղակի վերցնում է իրեն։ Ահա թե ինչ։ Խորավան կանանց հետ ես ինչ որ ասոցացրեցի։ Արքե դու իմ մտքերն ես կարդում։ Այդպես չի լինի։ Իսկապես հենց այդ մասին ես խոսել ուզում եի ասել, որ ամենամին չի ցանկանալ ունի վիրավորել կնոջ ոչ տեսակնի, ամեն դեպքում այնքան նման էր կոնկրետ ցողախոտը կարդալ, ցողախոտի մասին կարդալով տեսա, որ այն շատ գեղեցիկ է, շատ հրապուրիչ է, բայց ամեն դեպքում նա ունի չարնապատակներ, անելով նրա ճանկերի մեջ նա կարող է քեզ ամբողջությամբ սպանել։ Ահա կարդամ եւ դու կարող ես համեմատականներ տանել դու ինքդ։ Այս բույսը շատ հետաքրքիր տեսք ունի։ Առաջին հայացքից թվում է, թե այս բույսերը երկար տևների վերջում կան ցողեր, բայց ինչպես շատ բույսերի դեպքում արտաքինը խապուսիկ է։ Նրանք իսկական սպանողներ են։ Առաջին հայացքից թվացող ցողերը ամենևին էլ ցողեր չեն, այսինքն տեսողական խապկանք է կարծես ստացում միջատի մոտ։ Դա կպչուն նյութ է, որը հայտնի է բուսական սոսինց անունով, որը թակարդի մեջ է գցում ցանկացած միջատի, որը հրապուրվում է ծաղկի փայլուն գնդիկներով։ Երբ միջատը կպչում է թվացյալ ցողին, բացահայտում է բույսի իրական հրաշալի դդդդն։ Բույսն իր զոհին բերում է տերևի կենտրոնական մասը եւ բուսական սոսին զով գցում է ծուղակը, որտեղից փախուստը անհնար է։ Անսոփելի է, այո։ Իսկ երրորդ վտանգավոր բույսը հարգելիներս կուժ բույսն է, հա, նրա անունը այսպես է՝ կուժ բույս։ Ուսումնասիրելով այս բույսը գիտնականներն ասել են, որ ոչ մի առանձնապես հետաքրքրություն դուք չեք կարող գտնել այս բույսի մեջ, նա ընդամենը երկար խողովակից է բաղկացած, սակայն այստեղ նույնպես նրա քաղցր նեկտարն է, հա, որ այսպես ասած գործերը ամեն ինչ բանում է։ Գրավիչ ամեն դեպքում նրանք մի գրավիչ բան դակն պեսքը դակն նրա հյութը, այո, հոտը։ Ինչ որ մի բան ամեն դեպքում գրավում է։ Այո։ Եվ այսպեսով հարգելիներս, նա նույնպես սնվում է միջատներով, երբ միջատը փորձում է հասնել նեկտարին, այն ընկնում է փոս
հացը և սուզվում ջրում, իսկ հետո այն լուծվում է և օգտագործում որպես ուտելիք։ Այստեղ ամենահետաքրքիրն այն է, որ այս բույսերը շատ կարևոր են Կանադայի մի մասի համար, Նյուֆաունդլենդի և Լաբրադորի շատ բնակիչների համար այս բույսը շատ կարևոր է և 1954 թվականին այս բույսը դարձել է մարզի պաշտոնական ծաղիկը։ Այս սա առավել հետաքրքիր է, թե այս վտանգավոր բույսը ինչի համար է դարձել նրանց համար այդքան կարևոր։ Գուցե նրանք էլ իրենց գենետիկայի մեջ գտնում են որոշ բաներ, որ այդ բույսի հետ կապ ունի, այդ վտանգավորությունը, որ կարող են նրանք այդքան հրապուրի չլինել, բայց քաշել իրենց հետ կապված։ Գուցե ինչ-որ նմանություն են գտել։ Ամեն դեպքում մութ էջեր կան այստեղ Կանադայի հետ կապված։ Պետք է ուսումնասիրի։ Իսկ մենք սիրելիներս շարժվում ենք առաջ և այս բաժնում էլ ռեժիսորը շատ հետաքրքիր նյութ է պատրաստել ձեզ համար, որն էլ մեծ սիրով միասին կդիտենք։ Գնացինք։ Այսօրվա մեր եթերաժամի վերջին բաժնում ենք թերևս արդեն գտնվում հարգելիներս, այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու 10 հետաքրքիր բույսեր, որոնք սեր և հաջողություն կբերեն ձեր տանը, դուք ուշադիր եղեք, փորձեք մտապահել այս բույսերի անունները, այնուհետև կտեսնեք, թե որն է, հա, ձեզ ավելի հաճո և ձեր տանը կփորձեք աճեցնել տվյալ բույսը։ Այո, թերևս մի քիչ սասնավատության հետ կապված է, բայց մի քիչ գեղեցիկ կարծեմ խորտնեն և կարող է հետաքրքրել ձեզ։ Օրինակ ասում են, որ այն տանը, որտեղ կան մանուշակ, այդտեղ վեճերը քիչ են լինում։ Իհարկե այն տնային, այսպես ասած, ծաղիկ չի, գարնանը քաղում են, բայց ամեն դեպքում, եթե որոշ ժամանակով պահեք, գուցե դա իր գեղեցիկ ազդեցությունը թողի և նաև այս ծաղիկը համարվում է հավերժ սիրող խորհրդանիշ։ Իսկ այն մարդիկ, ովքեր միայնակ են, սակայն ցանկանում են գտնել իրենց երկրորդ կեսին, և սրա հետ մեկտեղ նաև այն մարդիկ, ովքեր ամուսնացած են, ունեն երեխաներ, խորհուրդ են տալիս իրենց տանը պահել սպատիֆիլիում, հայտնի է որպես կանացի երջանկություն։ Կանացի երջանկությունը միշտ տուն է բերում սեր և փոխում բռնում, ահա երկրորդ մեր առաջարկած բույսն էլ հետևյալ խորհուրդն ուներ իր մեջ։ Կա հիբիսկուս անունով մի ծաղիկ, այն այլ կերպ անվանում են չինական վարդ և ասում են, եթե տանը հիբիսկուս հայտնվի, ուրեմն կանխատեսում է կրքոցեր և այն էլ շատ շուտով։ Երրորդ բույսը, որը այսօր ձեզ ենք ներկայացնելու, կոչվում է հոյա, մոմանման բաղեղ, երկրորդ անունը նրա։ Որոշ երկրներում հոյայի այնպիսի տեսակներ կան, օրինակ կերինը, որը նվիրում են փետրվարի 14-ին Սուրբ Վալենտինի օրը որպես սիրո խորհրդանիշ։ Հատկապես բարենպաստ է ազդում ընտանեկան երջանկության պարագայում, եթե այն աճի ննջասենյակում, այնպես որ հիշում ենք, որ եթե դուք ընտրում եք հոյա այդ բույսը, այն առավել հաճելի և օգտակարություն իր կարողանում է ցուցաբերել, երբ գտնվում է ննջասենյակում։ Հաջորդ շատ բարի և օգտակար բույս է համարվում մրտենին։ Ասում են, որ այս բույսը կօգնի ձեր ամուսնությունը դարձնել հաջողված, իսկ տարիքով ընտանիքներին կբերի խաղաղություն և երջանկություն։ Իդեպ շատ երկրներում այս ծաղիկը լավ նվեր է համարվում նորապսակների։ Հաջորդ բույսի անունը կոչվում է այքրիզոն, հա, այն այլ կերպ անվանում է սիրո ծար, երջանկության տար և ինչպես անունը արդեն իսկ ցույց է տալիս, թե ինչ հատկություններ է իր մեջ պարունակում, նա տանը ընտանիքին բերում է սեր, երջանկություն, խաղաղություն և միմյանց հասկանալու ըմբռնում։ Երբ որ ասի այքրիզոն, հիշեցի Facebook-յան մի կատակ, ասում է ինչու է Սթիվ Ջոբսը իր շատ ապրանքանիշներ այով սկսում, iPhone, iPad, iPad, ասում է նրա համար, որ փոքր ժամանակ մայրն ասել շատ հաճախ այ բալա, այով այդպես կսվում է, գիտենք, որ մայրը հայ է եղել։ Այո, չենք էլ կասկացում։ Անշուշտ։ Այս բույսը կալաթեան համարվում է ընտանեկան երջանկության պահապան։ Իսկ ահա քլորոֆիթումը, ասում են, որ այս բույսը ընտանեկան կյանք է բերում, հանգստություն և երջանկություն, չենք մոռանում նաև ներդաշնակության մասին։ Իմ կողմից վերջին բույսը, որ պետք է նշվի, դա թրթնջուկն է կամ այլ կերպ ասած օքսալիս։ Եթե ձեզ հարկավոր է գտնել ձեր սերը կամ պահպանել ընտանիքը, անպայման տանը աճեցեք թրթնջուկ։ Քիչ առաջ ես ինքս նշեցի այնպիսի ծաղիկ, որը այլ կերպ անվանվում էր կանացի երջանկություն, և ես ինքս ինձ մեջ մտածում էի, որ ահա այստեղ էլ տարբերություն են դրել, հա կա կանանց երջանկություն, իսկ չկա տղամարդկանց երջանկություն, սակայն սիրելիներս պետք չէ շատ առաջ շարժվել, կա անթուրիում ծաղիկը, որը
այլ կերպ անվանվում է տղամարդկային երջանկություն, այնպես որ չնախանձեք, այս բույսը բերում է երջանկություն և հաջողություն սիրո մեջ, իսկ տղամարդկան ստալիս է ավելի տղամարդկային ուշ և հաջողությունը իր ներկործությունը ավելի շատ թողնում է տղամարդկանց վրա։ Փաստորեն նաև կա մի բույս կամ ծաղիկ, որ տղամարդկանց գոնե ինչ-որ կերպ առնչվում է։ Այո, կա այդպիսին։ Թե մեր նշած բույսերը, մեր նշած ծաղիկները բոլորը համընդհանուր ընտանեկան երջանկություն բերող են կոնկրետ սեռի չէ վերաբերում։ Այո, իհարկե։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողները շնորհակալություն ենք հայտնում ինչպես միշտ ֆորտունա մարզայինը ընտրելու համար։ Ցանկանում ենք, որ միշտ ժպտակ և երջանիկ լինեք, իսկ ահա, եթե ունեք ժպտալու և երջանկության պակաս, չենք մոռանում յուրաքանչյուր աշխատանքային օր կարող եք միանալ ֆորտունա մարզայինին, և մենք այստեղի ձեզ կփոխացենք սեր և երջանկություն։ Մնացեք մեզ հետ։ Շատ հաճախ մենք որոշ բաների օտար և մեր հետ կապ չունեցող երևույթների հետ ենք կապում երջանկությունը, այս դեպքում մենք կապեցինք ծաղիկների, որ գուցե ծաղիկը դնեք, բայց նաև պետք է քաջ գիտակցել, որ երջանկությունը դա մեր ձեռքի գործն է և այն երկնքից պարզապես չի ընկնում, պարզապես պետք է կերտել, ամեն օր աշխատել և ստեղծել այդ երջանկությունը մերից ձեռքերով, գուցե դա լինի քրտնաջան աշխատանքի արդյունքում, մի գուցե ինչ-որ մեկի մոտ շատ հեշտ լինի, բայց ամեն դեպքում երջանկությունը դա պարզապես չի ընկնում, դա ստեղծում են, կարողացեք ստեղծել երջանկությունը և հավատում ենք, որ անպայման դա ձեզ մոտ կստացվի։ Երեք երջանիկ և մնացեք բարյավ։